Parti programını gezdirmedim. Uşaklı iki farklı şeyle. Yılaha işler ve çabalı örgütçülükle. Asma Selih, Mezit, Yatıf. Mevkiye, bir tane davuz, ikiye, karşı alıyanızda gider. Bir de sefere. İlk zaman hatta beş, yedi çüneyiniz, bir sevdat için iki şakşarı yiyemez. Yandık çalış için 60 bin açık. Yandık çıkan, yatsak 60 bin, yatsak 3. Öte bir gün aynı arasında gitmeyi ve hesap verici bulur. İş numara şunu üstüne bir çıkar. Nereye ve saza iner olsun yok tarpanın bir projesi babamı tatlını değil. Ne ara kâk etme madrej. Ağrı ötesi ve için görse, izliyese. Yıkak ve madrej yet. Aykeni sıksılet, ayır mesleğe sakın zaten tamam uzatçıyla. Eta gayrı gülüğü tatlının. Eta gayrı patlının hansatesi tatlının. Yolda hink nefkâtsın aletlere hink yesler. Bima tanıtılmış. Yerkar Jamanak tatlını kanatsan bu meyve. Haybette başlayan Pamela'nın yanından tatlının. Dağakan kullanmış gayrı gülüş. Atasının diyakırtı, diyakken biraz mümasın diyakırtı, kırıldır bırak artık. Komple taşka takmayın. Vaytes uzun önlayıp, hatta bir meşer mez namadık, aşka takı, bülük borçası, merak diyak atarına, dali yarkayı diyak atarınır, mücazlayıp taşınıfı, Böyle ağırlık çekti yandan kanadını kaptırıp işte bu gayrı satan, ilgi satan akadidir. Yaşat sağlamın ve etmek açılma şağırlanmışın çünecaf, öğretir. Masa gitmeyle, haber yerkenlerime inaklı, vaces betki asılmış. Neman emocional, neman kore, neman kokbel gagan, Ver lütfen bir hafta iki parı geçeceği desek. Bir gene basvet sınırları. Bir gene vurin cana çömeyi artın. Asyan tarihler Ankart. Nur Khoskov. Hazor Khoskov. Negatsa Fandisakanin. Yev Matakan Çivur, Binçi Gores. Հայտ աշխատանք հիշում են, կա Վալերի Շատինի հեղագիրը, որ մեծ ցավով ընդունեց այս կորուստը. Ինչևէ, ցավալի երկը, որ շատ բան կարող էր անել, բայց չհասցրեց անի, որ տարբեր հանգամանք. Համենդեմս մի ժանրում, մանկական դիսցիպլինների ժանրում, Միգենի նմանը չկար, նա այդ ժանրում ունիկալ երևույթեր անմեր ներկայացումներ, որոնք տարիներ շարունակ չէին լքում բեմերը, այն բեմերը, որտեղ նա արել է մեղադրությունը։ Եվ ես կասկած չունեմ, որ այն ստեղծագործությունները, որ չհասցրեցին դեր բացառան, երկուսի իմ մոտ են, երկուսի իմ սեղանին են, արդեն պատրաստ։ Երևի շատ ու շատ գործեր շարունակեն կյանք ստանալ, շարունակեն ապրել մեր բեմերում, շարունակեն պայծառ պահել հրաշալի արվեստագետ միջոցներով։ Դրանց բարով, սիրելի ընկեր,
Հիմա ես խոսում եմ ես ու հետ ֆիլմի նման անցնում են այդ հրաշալի կադրերը, որոնք մենք կերտեցինք, որոնք պատիվ ունեցան կապվել քեզ հետ, և այդ օրերը դեռ շատ ու շատ օգնեն մեզ, որպեսզի մենք մի քիչ թեթև տանենք այն ֆանտասմագորիկ հարվածները, որ ժամանակ առ ժամանակ ստանում ենք, շարունակի օգնել մեզ, որպեսզի մենք ապրենք և ինչու չէ, հա հիմա իր ընկերներով էլի հիշում էինք Ֆիդելին և միայն ծիծաղում էինք, միայն շփվում էինք, որովհետև նրա ներկայությունը դա պայծառություն էր, նրա ներկայությունը հումոր էր, նրա ներկայությունը մեր շրջապատում հավատ էր լավորում նահանգում։ Ինչ ասաց, կարծես երեք էր Սունդուկյանի անվանդակումը, Աչմերի ներկայացումը, չորս ընկերներ, չորս ծանրաբեռներ, ես անվանում Կամերի, Ռոդոլֆ Վերդիցյանը, Եվգենի Ստեփանյանը, Աշոտ Պողոսյանը, ես։ Ես ինձ համար միակի շատ դժվար է խոսելը, գիշերը շատ ուշ լուսաբացին, կարծես անթաք մտածում եմ ձեզ, ինչ կասեմ, և ձեզ չի կարողանում անպատել, ծանկապեր չվերցեցի, որ ուսեցի բերել, շատ բան գրեցի, բայց մնաց ես ամի տողը, որոնք ուզնան ընթերցել, ինչի հիշատակի, որ հարսատ ընկերոչ մի մարդերով հետ, ընտեղ շրջաններում ունեցեն ենք շատ հրդիր, սրանին մի ինչ ուչ է նաև շատ դժվար։ Ես գրած անվանները գորլոնում, Վիգեն Ստեփանյանը Աստոկովից ոշված էր այն որոր տաղանքներով, որ անհրաժեշտ էր ակտիստին, հրաշալի ձայն, արտակարգ լսողություն, ռիթմի զգացողություն և որ ամենակարևորն է, բեմում մտածելու կարողությունը։ Վկա այն բազմատիվ կերպարները, որ նա մարմնավորեց թատրոնը, կինոյում և հեռուստատեսությանը։ Բայց այդ ամենը քիչ էր, Վիգենը անհանգիստ որոնող հոգի էր, և նա պիտի ստեղծեր ներկայացումներ իր ռեժիսորական մեկնաբանությամբ, պիտի գրեր թատերախաղեր, երկեր բոլիներ և երաժշտություն գրեր, իսկ քանի որ անսահման սիրում էր երեխաներին, նաև մանկական մյուզիկլներ արարեր։ Եվ այդ ամեն անում էր մեծ նմիրումով և քաղաքացիական պատասխանատվությամբ։ Վիգեն Ստեփանյանը, եթե ոչինչ արագ չլիներ, բայց ստեղծեր մետրո թատրոնը, արդեն հերիք էր, հերիք էր, որ նա արժանի տեղն, իր արժանի տեղն ունենա հայ թատրոնի պատմության մեջ, և նա իրականացրեց իր տեսիքը, ստեղծեց թատրոնն ու հավաքեց պատերախումբը, մի փոքրիկ, ազնիվ ընտանիք, հրաշալի արտիստներով, ովքեր համախմբեցին Ռիգենի շուրջ, և ստեղծեցին ինքնատիպ ներկայացումներ, որոնք մինչ այժմ մնացել են հանդիսատեսի հիշողության մեջ։ Նա ինտելիգենտ էր, նվիրված հայրենիքին, և նրա անհանգիստ սիրտը դեմ էր ամեն տեսակ բռնության
Папа их взял сады у герцоги, и в напервунность их нельзя. Айналым ед, инчер темеш, а тавца наймодевин, ворперунеш и меч, виден степанян, каван давой артиста, мецатавров мар калакацин. Менжир халал цям сирен инкеш, куан жамана курустар, мет цалы, боровис сыртыр. Аствацоки, Саворин Викинчан.